Վաղթե ուշ Հայաստանը բարեկամանալու է թշնամիների հետ, պատմությունն էլ ուրանալու։ Վերջին 3 տարվա իշխանության կարևորագույն թեզը, կարծես, արմատներ է գցում։ Հաշտությունը իրական է թվում նաև նախագահին։ Դուք ասացիք, որ հնարավոր չէ ամեն անգամ ձախողումները վերագրել հարևանին։ Ինչ եք կարծում, պատերազմից հետո հնարավոր է նորմալ հարաբերություն ունենալ Ադրբեջանի հետ, հնարավոր է դրանք կառուցել, անհրաժեշտ է։ Ձեր հարցի պատասխանը տեսականորեն, սկզբունքորեն ինչ-որ մի օր հավանաբար հնարավոր է, բայց երբ, քանի տարի անց, չգիտեմ, չեմ կարող պատասխանել, որովհետև Հայաստանի համար շատ ցավոտ է, ինչպես ադրբեջանցիների համար էր ցավոտ 1994-ին, 95-ին, 96-ին։ Սակայն հարաբերությունների կարգավորման կամ ինչ-որ ծրագրերի մասին խոսելուց առաջ կան այսօրվա շատ ցավոտ հարցեր, որոնք պետք է լուծել։ Ադրբեջանում կան հայ ռազմագերիներ, Հայաստանում կամ Ղարաբաղում ադրբեջանցի ռազմագերիներ չկան։ Ադրբեջանցի վայնապլեներ վարմինի նետ, իլի վ Ղարաբաղի նետ։ Լավատես նախագահը կարծում է, թուրքը կարող է մարդասեր լինել ոչ միայն ուղակի վերադարձնել գերիներին, այլև օգնել անհետ կորածների ծնողներին։ Мне кажется, было бы очень правильно в этот момент. Կարծում եմ, շատ ճիշտ կլիներ, որ այս պահին Ադրբեջանը վերադարձներ բոլոր ռազմագերիներին, ցույց տալով որոշակի վերաբերմունք, հումանիտար և մարդկային։ Բացի ռազմագերիների հարցերից, կան նաև հարցեր կապված այն մարդկանց հետ, որոնք անհետ կորած են։ Ադրբեջանը կարող է օգնել այդ ընտանիքներին, տրամադրելով տեղեկություններ կամ այն մարդկանց մարմինները, որոնք զոհվել են։ Людей, которые погибли, то есть без вести пропавшие. Հայացքը դեպի ապագա ոչ միայն խնդիրների հաղթահարման, այլև երկխոսության կառուցման ճանապարհներից մեկն է։ Նախագահի խոսքերն են. Իսկ ինչ երկխոսության պիտի գնանք Թշնամու հետ, որը գերիներին դիվերսանտ է ներկայացնում, խաղաղ բնակիչներին էլ գլխատում։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Արնյուս։